Չգասուլ հեպորտաշ սրոմելից կոմպանիան Նիկորաշի գամիտարպը մոլեն է, պսեխեպոտ է սոցիալ ուրսել շի դիդի գամխման ուրեբ ամոխվա։ Իրգոյոտ ուարը Նիկորաս թանամշոմլթա ուպրեպեպի ամթեմիտ պարլամենչից դա ինտերեսնեն։ Սուպերմարկետեպիս կսելշի դասակմեպուլեպի մենեջմենց ու պիրիսպիրդեպի են, ռոգործ մոսաղոտնելի իղո կոմպանիիս խեմծղանելովա պրալդեպեպս ուակովս։ Թուրամը վեր գայիկի դա, իսկ էրարով դախլս է դեզ դա, մոմխմար է բերս ուգմնից սապրտխեզ դա, մագիս գամու դա ուշվատ դակուսաջոնրով այչ կուավիս ավորդ, առա, սացկովշիցրու է դա, վադարո գավովի դա, վերգան Իրգովա թուարա Նիկորաս թանամշրոմլթա ուպլեբեբի, դա սակմեբուլեբիմ ձիմե սամուշեով պիրոբեպսը սաուբրոբեն դա ացխադեբեն, ռո միսետի սակմի շեսրուլ է բասա ծավալդեբուլ էբեն ռասա չրոմիտի խելշեկրուլ է բարի թալիս ծինեպս Նիկորաս Շիրամով էդի չեմ սեկցի ամգոնդա, ռոմ էլ ծտկոսրով էս արիս չեն գաբարի է սեկցի է, դա շեն խարպասուխի զգեբելի, մագրամբրով գործ ամթու էպիս գավոլոբա շիաղմոչտա, մարդոմ սեկցիս պասուխի զգեբելի մի Մոլարը օպերատորեպս մաղազիս դալագեպիս գարդախշիրատ դացույս պունքցի աստացակիս հեբեն, պրոդուկցիս դակարգիս շեմտխով աշիշասաբամիս թանխաս մատ խելպասի դան ուգիտավ են, ամբոբ են ռոմ խշիրատ դանակլիսի սա էչ ոտ դիդիա. Հիտոն անու թանխա գանսազգրուլի, անու թու ամ թանխաս գադաց դեպա դանակլիսի, ունդա գադայի խադոշի են մարարավիցի, անու մարցլա իմ դենի է դանակլիսի, շույդասորոմոզդատի լարի ձեխոպշիր ամով խոլո ձեխոպշի։ Հացույս Մարդլա ձալի ենցոտ ագից ասամ դենսակ միշ ես լով դապելի ուսկի դա այվ իղացիս մոբ արուլի նիվթիս շերբուլ է շեն իղթի, Մարդլա ուսա Մարդլով ադ։ Նիկորա բրալ դեպեպս ու արգոպս, կոմպանիաշի ացխադեպենրոմ Հոմելից դեղս թարոզ է դա արիս ու ադագասոլ է։ Իս սակոնելի ռոմելից իղսնել է թարոդան դա սացկովշի միտ մագազը թանաշորանս առանարի պասկուզելուվ առեկիս է։ Մագազի իս դալագ է բա կոնսուլտանտիս պունկցի էպշի Դասակմեբուլ է բիսադա դամսակմեբլիս դավաշի գարգովաս պարլամենտի չէ ծտեպա, թումցա ճամրթոլո բիսադա սոցիալուր սակիտղթա կոմիտետիս թամջդոմար է պիքրոպս, ռում ումջո բեսիակ իտխոպ սպասուխի սասամարդլում գասցես։ Հատքոնը ջրոն դատգին է սակմիս գարեմով է բեպի, դա դազուստես իմ տորով է ամսետխով աշվի զիարը պատոսրով արձերթի կոմպանիս արմատեպը արգիրս ադամիան է մի շրոմիս եկսլատացի սապասուրատաս Չերջերովի թուցնոբի է դայից խեպեն թուարա Նիկորաս թանամշրոմլեպի կոմպանիաստան սամարդլեպրի ու դավաս, ամետ ապսե դամսակմեբելսադը դասակմեբուլեպ շորիս մոլա պարակեբեպի միմ դինարեղպս։